Այսպես էին հաշվարկել Սեդրակիչի ընկերները, բայց իսկ հիմա լսեք ինձ, շարքային ՀՀ քաղաքացուս Հայկ Մանասյանի վերլուծությունը։ Հայկ Մանասյանը գրել է, այսօր ՀՀ ԱԺ Բարձր ամբիոնից մինչև 2018 թվական մայիսը Սերժ Սարգսյանի խոսքերից վերցրած մի քանի հղումներով շատ ճշգրիտ ցույց տրվեց, որ բանակցային գործընթացը մտել էր փակուղի, դեռևս 2016 թվականին, երբ ապրիլյան պատերազմով ՀՀ-ին ստիպում էին հրաժարվել Ղարաբաղի միջանկյալ ստատուսից, ինչին ի պատասխան Հայաստան հրաժարվում է, ու հետո խոստանում տարածքների վերադարձ ճանաչելով Ղարաբաղն Ադրբեջանի կազմում արդեն։ Գրեթե նույն բանը Սերժ Սարգսյանն անձամբ խոստովանեց վերջերս Արմնյուզին տված իր հարցազրույցում, ու այս ամենը քաջ գիտակցելով Ռոբերտ Սեդրակիչը հայտարարում է, թե մերոնք Ադրբեջանին շանս չէին թողել բանակցելու համար, և որ Իլհամ Ալիևը ստիպված է պատերազմ սկսել, մեր մեղքն է այդ պատերազմը, սա Սեդրակիչը մի քանի անգամ է կրկնել, վերջինը Պոզների աչքերի մեջ նայելով հենց ռուսական թեզը, պնիմաեշ, բացի այդ ժողովրդի բոլոր գիտեն, որ պատերազմով թե առանց պատերազմի լինելու է անվտանգության գոտու հանձնում, դա արդեն անխուսափ է։ Խորամանկները հետ քաշվեցին առաջ բրթելով անմեղ սունակին, առաջ բրթելով հեղափոխությամբ, ժողովրդավարական արժեքների փառաբանմամբ, մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների մեծարմամբ, այնպես որ երբ գա համապատասխան պահը ու կապիտուլյանտը հանձնի հայրենիքի մի զգալի մասը, միանգամից վարկաբեկվի թե ժողովրդավարությունը, թե ազատությունը, թե մարդու իրավունքները, և թե մենք, որպես նախիր, գնանք մենձ ախպոր մոտ արդեն ու խնդրենք դիկտատուրա, խնդրենք տոտալիտարիզմ, խնդրենք, որ մեզ որպես տրուկներ հավաքագրեն իրենց պլանտացիաներում, այսպես էին հաշվարկել Սեդրակիչի ընկերները, բայց ազատիչի ասած խիարը թարզ զբուսնեց, իսկ հիմա լսեք ինձ, շարքային ՀՀ քաղաքացուս, կապիտուլյանտի հաջաթը ձեզ համար ռուսական տրիկոլոր, որը պիտի դեռ ծածանվի գլխներիցդ բարձր և որին պիտի պատիվ առնեք, քանի է ժողովուրդը այն չի փոխել, մեկ ուրիշ իր զավակի հաջաթով, և ես ամենևին մեր անմեղ սունակին չեմ սատարում, այլ այն արժեքները, որոնք դավանում են և որը պիտի փուռը տայք ձեր սուլթանական իղձերը մեր հաշվին իրականացնելու նպատակով, ժողովրդավարությունը, մարդու իրավունքներն ու ազատությունը ՀՀ-ում չունեն այլ ընտրանք։ Հետգրություն, Հայաստանն անվերջ չի մնալու պանդուխտների հայրենիք, Հայաստանը լինելու է երջանիկ մարդկանց երկիր։ Ես իհարկե կարող էի մի քիչ այլ եզրափակիչ ելույթ ունենալ, բայց հետևելով ազգային ժողովում տեղ ունեցող քննարկումների որակին և խորությանը, ուղակի փորձեմ մի քանի հարցերի անդրադառնալ, այնքանով ինչքանով կստացվի։ Ես խնդրում եմ ինձ ճիշտ մեջ բերել, մշտապես երբևէ փորձում եք ինձ մեջ բերել, ոչ թե լավություն անելով ինձ, ոչ թե իմ համար անձամբ, այլ ուղակի, որովհետև հաճախ այդ հարցերը առնչվում են մեր բոլորի ընդհանուր անվտանգային հարցերին։ Ես ուզում եմ կրկնել այն մեջբերումը, մի նախադասություն, որը դուք մոտավորապես ասում եք, որը ցնցել է համացանցը, ես ամենևին չեմ ասել այն ձևակերպմամբ, որը դուք մեջբերեցիք, ես ասել եմ այն, ինչ ասել եմ, ձայնագրվածը կարող հետ տալ նայել, ես ասել եմ, որ ադրբեջանական 5 կետանոց առաջարկներում ըստ էության անընդունելի բան չկա, ուրիշ բան, որ այդ առաջարկները ամբողջապես չեն հասցեագրում համապարփակ խաղության ողջորակարգը, և մենք ելնելով դրանից հավելյալ առաջարկներ ենք տվել, ամբողջացնելով օրակարգ, և ահա այդ ամբողջական օրակարգի շուրջ մենք պատրաստ ենք սկսել բանակցությունները, կարծում եմ չափազանց էական նրբություններ կան այդտեղ, նորից եմ խնդրում ուղղակի հանուն մեր բոլորի համատեղ միասնական պետականության, անվտանգության ճիշտ մեջ բերեք գոնե այդ առանցքային մասերում։ Եվ սխալ վեք վերնագրեր են, մեկ, մյուսը, ուրեմն, լռություն, շարունակեք, պարոն Մեծ, ես ձեզ մեղադրանք, Ժորժան, մի վարկյան, էլի, թույլ տվեք, խնդրում եմ խոսել, ես մեղադրանք չէի հասցեագրում ձեզ, եթե այդ մեջ բերում էիք վերնագրերը, ապա այդպիսի վերնագրեր դրած լրատվամիջոցներին եմ հորդորում, որովհետև միշտ չի, որ սենսացիայի կամ շատ քլիքերի և լայքերի հետևից պետք ընկնել, դա վերաբերում է այդտեղ ստառը և ստորակետը էական նշանակությունը։ Մտահոգություններից խոսեցիք և վտանգներից, պարոն Ռուստամյան, և այստեղ չեմ կարող չասել, որ հենց այդ վտանգների և մտահոգությունների խորը գիտակցումն է, որ մեզ ստիպում է ասել այն, ինչ ասում ենք, և անել այն, ինչ անում ենք, բացառապես այդ մտահոգությունների։ Ես հաճելիորեն զարմացած եմ տիկին պարտգամավորի մի բառից, մի ձևակերպումից, դա ընդհանրապես ես սովորաբար կրկնում եմ, եղել է առիթ նաև հրապարակավ,
Այո, մեր մղումները, մեր մոտիվացիան, եւ անձամբ իմ եւ մեր բոլորի, դա հայ ազգի հարատեվությունն է հայկական պետականության շրջանակներում, ինքնիշխան պետականության շրջանակներում։ Եվ ես ուզում եմ մեկ անգամ եւս արձանագրել, որ մեր բոլոր ասելիքները եւ անելիքները բխում են սրանից։ Եվ երբեմն նայելով ձեր ասացներն ու արածները, ես չեմ տեսնում հակառակ կողմում կամ զուգահեռ կողմում, ինչպես կուզեք ձևակերպեք, այդ մտահոգությունների լիարժեք ըմբռնում։ Եվ այստեղ պիտի մի փոքր նաև անդրադարձ կատարեմ 42,000 կիլոմետրին։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող հայաստանցիներ, արցախցիներ, սփյուռքահայեր, եկեք այս հարցը մեկընդ միշտ պարզենք։ Մեզ մեղադրանքը առաջադրվում ձևակերպմամբ, թե մենք ժառանգություն ենք ստացել 42,000 կիլոմետր հայրենիք և հիմա ունենք 33-4 մի վարկյան, ահա, ուրեմն եկեք հասկանանք, դա ի վերջո ամբողջ 42,000, ենթադրում եմ ներառում էր Ջաբրայելը կամ Ջրականը, Զանգելան, Աղդամը, մյուս տարածքները, որոնք հայկական դիվանագիտությունը տարիներ շարունակ անվտանգային գոտի է անվանել և բանակցել է դրանք վերադարձնելու, հայկ ադրբեջանական վերահսկողության տակ վերադարձնելու, ադրբեջանին վերադարձնելու պայմանների շուրջ։ Ես կարծում եմ ամբողջ բանակցային պատմությունը սրա մասին է։ Բնականաբար պայմաններ, երբ որ ասում եմ, նաև նկատեմ Արցախի կարգավիճակ, բայց բանակցությունների ընթացքում ինչ-ինչ բաներ դիմաց, զոր օրինակ Արցախի կարգավիճակի դիմաց, ճանաչման դիմաց, ներողություն ես ավարտեմ, բանակցվելա այս 7 շրջանները կամ 5 + 2, 7 տարբեր ստադիաներում, տարբեր եական կավոճ այնքան բանի վերադարձնելու շուրջ։ Հիմա ներողություն, եթե մեզ մեղադրանք առաջադրվում, որ մենք ստացել են 42,000 կիլոմետրանոց հայրենիք, բայց հիմա ունենք 34 թվային ճշգրտությամբ, հիմա ես կդժվարանամ ասել, և հիմա մենք ունենք այդքան հայրենիք, ապա ներողություն, եթե այն հայրենիք էր, ապա հայրենիքը բանակցելու շուրջ էր բանակցում, ես լավ չեմ հասկանում, ուրեմն եկեք հստակ ասենք, որպեսզի մեր ժողովրդիներ մոլորության մեջ չգցեն, որովհետև մեղք են այս մարդիկ, մեղք այս ազգը, չի կարելի շարունակել խաբել նրանց, գոյություն ունեն ինչ-որ մտքեր և գոյություն ունի համաշխարհային իրականություն, կոնկրետ աշխարհակաղակական, ռազմակաղակական իրողություններ, և մենք պիտի շարունակենք գործադրել մեր բոլոր ջանքերը, որպեսզի գոյություն ունեցած բարթագույն ռազմակաղակական իրավիճակում հնարավոր առավելագույնը ապահովենք մեր ազգի համար, վերադառնամ այդ բանին, մոտիվացիային,